Հարգելի պարոն նախարար Մհոնա, տիկին Գեգինատ, հարգելի գործընկերներ։ Այսօր գլոբալ տնտեսական միջավայրում շարունակում է աճել զարգացող երկրների դերը։ Օրակարգային են դառնում տնտեսական ու սոցիալական անվտանգության հիմնահարցերը։ Այս համատեքստում Հայաստան ձևավորում է տնտեսական զարգացման նոր օրակարգ, որը պահանջում է արդի պայմաններում երկրի կարողությունների հստակ գնահատում, ռեսուրսների նպատակային ուղղորդում և կառավարում, արտաքին ազդեցություններին դիմակայելու կայուն երաշխիքների ձևավորում։ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից սկսած կառավարության կողմից իրականացվում են մեծածավալ ճանապարհաշինարարական աշխատանքներ և տրանսպորտային ենթակառուցվածքների զարգացման ոլորտում նույնպես մեծ ծավալի աշխատանքներ։ Նախատեսված բարեփոխումները միտված են կայուն, հասանելի և անվտանգ ենթակառուցվածք ունենալուն, որը կնպաստի ներպետական և միջազգային փոխադրումների աճին, նոր շուկաների ձևավորմանը, ԽԹԱՆ-ի ներքին և արտաքին առևտուրը, կոժանդակի տարածքային համաչափ զարգացմանը։ Ընդհանուր մարտահրավերները, որոնց բախվում են 32 դեպիտով ելք չունեցող զարգացող երկրները, տնտեսական աճը խթանելու, աղքատությունը հաղթահարելու և կայուն զարգացման հասնելու իրենց հավակնություններում կարող են հաղթահարվել միայն բարելավված տրանսպորտային ենթակառուցվածքների և ծառայություններ ստեղծելու միջոցով։ Վիեննայի գործողությունների տասնամյա ծրագիրը 2014-2024 թվականների համար, ինչպես նաև 2015 թվականի Ադիս Աբեբայի գործողությունների ծրագիրը, միտված են զարգացնելու տրանսպորտային ենթակառուցվածքները, դյուրացնելու սահմանային անցման գործընթացները, նպաստելու դեպիցով ելք չունեցող երկրների տարածքի ներուժի մեծացմանը։ Միջազգային առևտրի և տնտեսական ինտեգրման համաձայնագրերը, սահմանելով միջազգային առևտրի և տրանսպորտային քաղաքականության կանոններ, լայն հնարավորություններ են ստեղծում տարածաշրջանի անդամակցող երկրների համար։ Համաունչ լինելով Վիեննայի ծրագրին, Հայաստանը նախաձեռնել և արդեն իսկ իրականացնում է մի շարք խոշոր ենթակառուցվածքային ռազմավարական ծրագրեր։ Հյուսիս-Հարավ Մայրուղու կառուցումը տրանսպորտային համակարգի զարգացման մեր առաջնահերթությունն է։ Այն երկրի հարավը կկապի հյուսիսին, ապահովելով միջազգային ստանդարտներին համապատասխանող տրանսպորտային հաղորդակցություն հարևան երկրների հետ։ Էապես կկրճատվի երթևեկության ժամանակը և տրանսպորտային ծախսերը, կապահովի տրանսպորտային կապը դեպի Սևծով և Պարսից ծոց։ Գոյություն ունեցող շուրջ 556 կիլոմետր ճանապարհը վերակառուցման արդյունքում կդառնա 461 կիլոմետր, էապես կրճատելով երթևեկության և ժամանակը և տրանսպորտային ծախսերը։ Վրաստանի սահմանից Իրանի սահման երթևեկության տևողությունը կկազմի շուրջ 6 ժամ, այժմյան 9-10 ժամի փոխարեն։ Գոյություն ունեցող միջին արագությունը 60 կիլոմետր ժամից կդառնա 80-90 կիլոմետր ժամ։ Սկսած 18 թվականից Հայաստանի ճանապարհային ցանցը մեծ տեմպերով բարելավում և արդիականացվում է, հիմնանորոգում և վերակառուցում են բազմաթիվ ճանապարհներ։ Բարեփոխումներ են իրականացում ճանապարհների սպասարկման և պահպանման ոլորտում։ Մեր ուշադրության առանցքում են ճանապարհային անվտանգության բարելավման խնդիրները նույնպես։ Այս տարի ավարտին ենք հասցրել M6 Վանաձոր-Ալավերդի Վրաստանի սահման միջպետական 51 կիլոմետր ճանապարհի արդիականացումը, որը Հայաստանը Վրաստանին կապող ռազմավարական ճանապարհներից։ Հայաստանը կարևոր նշանակություն է տալիս նաև անցակետերի արդիականացման, դրանց թողունակության բարձրացմանը։ Այսպես վերջին տարիներին արդիականացվել են Վրաստանի հետ մեր բոլոր 3 ճանապարհային անցակետերը, արդեն իսկ ավարտվել են Հայաստանը Վրաստանին կապող Բագրատաշեն-Սադախլու նոր կամրջի կառուցումը, իսկ 2024 թվականից կսկսվեն աշխատանքները Իրանի Իսլամական Հանրապետության հետ անցակետի արդիականացման և թողունակության մեծացման ուղղությամբ։ Այս ծրագրի արժեքը կազմում է մոտ 24 միլիոն եվրո և աշխատանքները նախատեսված է ավարտել 2026 թվականին։ Հայաստանի համար, որի հետ հարևան 4 երկրներից միայն 2-ը ունեն բաց սահմաններ, առանցքային նշանակություն ունի ավիացիայի ոլորտը։ COVID-19 համավարակից հետո արձանագրվում է կայուն աճ օդային փոխադրումների ոլորտում։ 2022 թվականին օդային ճանապարհով փոխադրված ուղևորների թիվը 54%-ով ավելին էր, քան 2021 թվականին։ Իսկ ահա 2023 թվականի 10 ամիսների ընթացքում ուղևորափոխադրումների ծավալը աճել է 55%-ով։
2022 թվականի նույն ժամանակահատվածի համար և կազմել է 4.7 միլիոն ուղևոր։ Այս ցուցանիշները նպաստել են նաև Հայաստանում գործող նոր ավիաընկերությունների ստեղծմանը և զարգացմանը։ Այս պայմանագրությամբ Հայաստանում գրանցված են 6 ավիաընկերություններ, որոնք իրականացնում են միջազգային ուղևորափոխադրումներ։ Հայաստանի Հանրապետությունը, հանդիսանալով դեպի ծով ելք չունեցող երկիր, ՄԱԿ-ի ծովային իրավունքի կոնվենցիայի լիրավ անդամ, ինչը թույլ է տալիս օգտվել հարևան երկրների նավահանգիստներից, այս ոլորտը կարգավորելու նպատակով մեր կողմից մշակվել է առևտրային ծովագնացության ոլորտը կանոնակարգող օրենսդրական փաթեթ, ինչը թույլ կստեղծել իրավական պայմաններ նավերի հայկական դրոշիտակ նավարկության համար։ Հայաստանի Հանրապետության, ինչպես նաև տարածաշրջանային երկրների տարածքի պոտենցիալը մեծացնելու, տարածաշրջանային երկրների միջև նոր կապեր ստեղծելու, տարածաշրջանում երկարատև և կայուն խաղաղություն հաստատելու նպատակով Հայաստանի կողմից 2023 թվականի հոկտեմբերի 26-ին Թբիլիսյան միջազգային համաժողովի ընթացքում ներկայացվել է խաղաղության խաչմերուկ ծրագիրը։ Այս ծրագրով մեր երկիրը պատրաստակամություն է հայտնում կառուցել և վերակառուցել բոլոր այն ենթակառուցվածքները, որոնք ապահովեն տրանսպորտային հաղորդակցությամբ տարածաշրջանային երկրները հյուսիս հարավ և արևելք արևմուտք ուղություններով։ Մասնավորապես Հայաստանը պատրաստ է տեղակայել ճանապարհային ենթակառուցվածքների 7 անցման կետեր Հայաստան-Ադրբեջան և Հայաստան-Թուրքիա սահմանին, ապահովել Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի միջև հաղորդակցություն, վերականգնելով երկաթուղային ենթակառուցվածքի 4 տարբեր հատվածներ և տեղակայել 4 անցման կետեր Հայաստան-Ադրբեջան և 1 անցման կետ Հայաստան-Թուրքիա սահմանին։ Խաղաղության խաչմերուկի սկզբունքներն են բոլոր ենթակառուցվածքները, այդ թվում ճանապարհները, երկաթուղիները, օդուղիները, խողովակաշարերը, մալուխները և էլեկտրահաղորդման գծերը գործում են սուվերենության և իրավազորության ներքո այն երկրների համար, որոնց տարածքով դրանք անցնում են։ Ամեն երկիր իր պետական գերատեսչությունների միջոցով իրականացնում է սահմանային և մաքսային վերահսկողություն, ինչպես նաև ապահովում է մարդկանց, բեռների և տրանսպորտային միջոցների անվտանգ տեղաշարժ։ Բոլոր ենթակառուցվածքները կարող են օգտագործվել թե միջ պետական, թե ներքին փոխադրումներում։ Երկրները օգտվում են բոլոր ենթակառուցվածքներից փոխադարձության և հավասարության հիմունքների վրա։ Կարևոր է ընդգծել նաև, որ ենթակառուցվածքների որակի բարելավման անհրաժեշտությունը, որը կառավարության հիմնական ուղենիշերից է, և մեր որտեգրած քաղաքականությունն այս հարցում ուղղված է ժամանակակից տեխնոլոգիաների և ինովացիաների օգնությամբ նոր գիտելիքների և կարողությունների խթանմամբ վերահսկողության մեխանիզմների լայմանը, բարձրացնել նաև ենթակառուցվածքների որակը։ Թերևս այսքան է իրականացված աշխատանքների և ոլորտային բարեփոխումների մասին, սիրով պատասխանեմ ձեր հարցերին, շնորհակալություն։